Բարի օր, սիրելիներս, ձեզ հետ ձեր սիրելի խորհրդատուն է իր համեստ պատվերով։ Պատվերներս 5-րդ կատալոգից են։ Ի դեպ, այս կատալոգը կգործի մինչև ապրիլի 12 ընկած ժամանակահատվածը, ամսի 23-ից է սկսել, և այստեղ ունենք նվեր նորեկների համար։ Հիշեցնեմ, որ բոլոր նրանք, ովքեր կգրանցվեն, կստանան 20% ողջ տեսականու համար և նաև նվեր որպես կոմպլիմենտ ընկերության կողմից, որ ընտրել եք ընկերության օնլայն խանութը։ Նրանց համար, ովքեր որ հետաքրքրված են, բոլոր օգտակար հղումները վիդեոյի ներքևում են, ինչպես նաև իմ կոնտակտները։ Դե ինչ, անցնենք առաջ ու նայենք պատվերներս։ Այստեղ նախորդ պատվերների մեջ, շրթուպիկների մեջ տեսաք այս երկու գեղեցկուհիներին, հələ մի րոպե, մի հատ կամերաս մաքրեմ, ներողություն։ Ահա, մաքրեցի։ Կարծես թե ավելի պարզացավ ամեն ինչ։ ՇԹՓ արեցի ու ձեզ չպատմեցի, ուզում էի անպայման անդրադառնալ այս մուլտիվիտամիններին, երեխաների համար նախատեսված մեր Molecular Force շարքից 60 հատ է իր մեջ պարունակում։ Այսպիսի տեսք ունեն, օրական մի հատ եմ տալիս երեխաներին։ Ուրեմն ինչ է իր մեջ պարունակում, այսպես կարող եմ պահել, ինքներդ կարդաք։ Երեխաների աճի ու զարգացման համար անհրաժեշտ բոլոր վիտամինները։ Նախատեսված է 3-ից բարձր, 3 տարեկանից բարձր երեխաների համար մինչև 14 տարեկան, և այստեղ տեսնում եք յուրաքանչյուր վիտամինի օրվա տոկոսը, թե ինչքան տոկոսն է լրացնում։ Այսպես, օրինակ վերցնենք B1-ը, վիտամին B1-ը 250 միկրոգրամ է պարունակում, չեմ կարողանում այսպես կամերայի միջից նայել, ուրեմն 3-ից 6 տարեկանների համար դա 30, չէ, ներողություն, 25%-ն է, այսինքն օրվա պահանջի 25%-ը, 7-ից 10 տարեկանների համար 21% և 11-ից 14 տարեկանների, ոյ, չեք տեսնում, 11-ից 14 տարեկանների համար 17%։ Այսպես կարող եք կարդալ և հիշեք, որ իրանք դեղ չեն, իրանք ընդամենը սննդային հավելումներ են, այսինքն իրենք միտված են, ես ամեն անգամ չեմ հոգնի կրկնել, միտված են ուղղակի օգնելու, որպեսզի և երեխաները, և մեծերը ստանան անհրաժեշտ չափով և երբեք ինքը չափը չի գերազանցում, անգամ օրվա նախատեսված չափաբաժնից կարող է լինել կեսը կամ կեսից ավելի քիչը, որպեսզի, այսպես ասած, պերեդոզ չլինի։ Եթե ընդունում եք, ընդունում եք միայն պրոֆիլակտիկ նկատառումներով։ Ես տարին երկու անգամ երեխաներին տալիս եմ, ու համապատասխանում է ISO ստանդարտներին, ինչպես տեսնում եք, այստեղ մակնշումը կա, և նաև ունի հալալ սերտիֆիկատ։ Ինչը 15 866 արտիկուլն է և իր մեջ պարունակում է 60 հատ, այսինքն եթե ամիս, գալիս է մեկ ամիս, հա, ամեն մեկին մի հատ եմ տալիս, չեմ գերազանցում, քանի որ նաև սննդի միջոցով եմ փորձում, քանի որ սննդի միջոցով ամենաճիշտն է, հա, բայց պետք է նաև օգնություն, և չպետք է նման վիտամինները դառնան հիմնական, հա, այսինքն պետք է լինեն որպես օգնող տարբերակ։ Եվ ունենք նորույթ կրեատին կոմպլեքսը, մոնոհիդրատ էլեկտրոլիտներ, 25 պորցի, հակատարիքային է և օգնում է մկանային տոնուսին համար։ Իրականում ես իրան պատվիրել եմ ոչ թե ինձ համար, այլ ամուսնուս համար, չնայած հիմնականում այս միջոցը օգտագործում են կանայք, ովքեր որ գտնվում են մենապաուզայի շրջանում, այսինքն աջակցում է իրենց մկանային հյուսվածքներին և ինչ է անում։ Իր մեջ ճիշտն ասած կա նաև կալի և մագնի, որը, մագնի չէ, ճիշտ եմ ասում, որը չնչին ուղղակի, հա, կալի և մագնի կա, շատ քիչ է, օրվա չափաբաժնի անգամ 1 թե 2%-ն էլ չի կազմում, հիմնական այստեղ կրեատինն է, ամեն պորցին պարունակում է 5 գրամ, և հիմնականում ուղղված է մկանային հյուսվածքների պահպանմանը, ես այսպես հասկացա։ Վերցրել եմ սա ամուսնուս համար, ուզում եմ բացեմ, քոն էլ դժվար է բացվում, մի րոպե։ Սա մի կերպ բացեցի այս տուփը, ուրեմն իր մեջ ունի այսպիսի գդալ և այսպիսի մի գդալը 5 գրամ է, այսինքն օրվա մեկ չափաբաժին, իրան պետք է ուղղակի բացել ջրով և խմել։ Հիմա սա նաև խմում են, դա է ուզում ասել, ձեզ, խմում են նաև նրանք, ովքեր որ զբաղվում են ակտիվ սպորտով, օգնում է մկանային մասսան, այսպես ասած, աճեցնելու, ավելի սպորտային վարժությունները ավելի արդյունավետ դարձնելու, այսինքն միակ բանը, որ իր հետ պահանջվում է, պետք է չափավոր քանակի ջուր խմել, այսինքն ջրի քանակը պետք է վերահսկել։ 16,74, դե նաև, ինչպես ասացի, կանայք, ովքեր գտնվում են մենապաուզայի շրջանում, և ոչ միայն, և այն կանայք, ովքեր որ ունեն նաև մկանային հյուսվածքների հետ խնդիրներ, արդեն կարող է ենթադրենք 40 տարեկանից, բայց մկանային հյուսվածքները այն չեն, ու հատկապես եթե պարապում եք, բնականաբար արդյունք չի լինի, ու ձեզ կարող է օգնության գալ այս միջոցը։ Այստեղ վերցրել եմ, ուրեմն, Beauty Cafe-ի չերին, պիտի անկեղծ ասեմ, մինչև վերջին պահը վստահ էի, որ Կաորիի շարքից եմ պատվիրում, ու միայն երբ եկավ, այդ ժամանակ հայտնաբերեցի, որ Beauty Cafe եմ պատվիրել։ Մեծ աղջիկս խնդրել էր Կաորի շարքից ինչ-որ օծանելիք վերցնել, դե ես էլ բնականաբար չէի կարող մերժել, ինչքան էլ չսիրեմ օծանելիքներ, բայց եթե երեխաներն են ուզում, մեծ սիրով։ Մի խոսքով վերցրեցի սա, ուրախ-ուրախ ասեցի, Կաորի չերին է, ու եկավ պարզվեց, որ Կաորիինը չի, Beauty Cafe-ին է, շատ քաղցր հոտ է, հուսամ կհավանի, շատ հարմար տարբերակ է պայուսակում պահելու, նաև արագ էլ կվերջանա։ Այստեղ նաև, հա, աղջկաս համար վերցրել եմ Thin Skin շարքը, ունի համալրում, ես չկարողացա նորմալ բացել, պատռել եմ։ Սա կարծեմ թե կար սալիսինա թթվով և ազելինա թթվով, տեղային ազդեցությամբ այս կրեմը, եկեք տեսնենք ինչ տեսք ունի։ Ոյ, շատ դեղային հոտ ունի, ինքը նախատեսված է, եկեք մաքրեմ մի հատ, այս հոտին չեմ դիմանա, ու նաև պատմեմ ընթացքում, ազելինա թթուն ունի տեղային ազդեցություն, ինչպես ասեցի, վերացնում է բզուկները, դուրս տվածները, մի խոսքով, նախատեսված է շարքը, հիշում եք, դեռահաս մաշկի համար։ Երբեմն այս տարիքում հայտնվում են այնպիսի փուֆիկներ, որոնց դեմ պետք է պայքարել տեղային ինչ-որ միջոցով։ 15 մլ է տարողությունը, արտիկուլն եմ ուզում ձեզ ցույց տալ, 12,076 արտիկուլն է, և նաև այստեղ վերցրել եմ սալիսինա թթվով և պանտենոլով այսպիսի միջոց, շիճուկ, որը նախատեսված է սև կետիկների մաքրելուն և մաշկի տոնը կարգավորելուն, թթվով և պանտենոլով։ Ինչ անում սալիցինաթթուն։ Սալիցինաթթուն ինքը իրականացնում է շատ նուրբ peeling էֆեկտ, հա, հատկապես վնասված մաշկի համար, իսկ պանտենոլը օգնում է, որպեսզի այն շուտ վերականգնվի, այսինքն, քանի որ սալիցինաթթուն հնարավոր է մի փոքր վնասի, պանտենոլը գալիս է օգնության, այսինքն, այս բաղադրության մեջ միանգամից ամեն ինչ մտածված է, ամեն ինչ արված է։ Օ, ինչ արագ եկավ, ուզում եմ հոտը տեսնել։ Հետաքրքիր կոնսիստենցիա ունի, հոտ էլ չունի։ Ինչ ուրախացնող է։ Հոտ չունի, իրան, ճիշտ ասած, չեմ կարդացել ոնց պետք է, ինչ հաճախականությամբ, հա։ Հա, ամեն օր կարելի է օգտագործել, ահա, տեսեք, դուրս եմ պահել, իրան կարելի է փաստորեն ամեն օր օգտագործել, առավոտյան, երեկոյան մաքուր մաշկին քսել, ինքը կօգնի, որպեսզի ավելի հեշտ և արագ լինի պայքարը, հա, այդ փուֆիկների դեմ տարիքային։ Արտիկուլը 1283։ Անցնելով առաջ, ուրեմն այստեղ պատվիրել եմ մեր հաջորդ, ոչ թե հաջորդ, այլ հենց հինգերորդ կատալոգի նորույթը տղամարդկանց համար Spicy Men։ Մտածեցի միգուցե ամուսնուս դուր գա ու վերցնենք իր համար, այստեղ նշել եմ, որպեսզի նայենք իր նոտաները, բայց չհավանեց, ճիշտն ասած, ես էլ չհավանեցի, մերը չէր, իր մեջ ունի բերգամոտ, կծու պղպեղ, հաբաներո, ճանդան։ Ուրեմն շատ spicy էր, հա, ինչպես անունն է հուշում, Spicy Men, շատ spicy էր հոտը, այսինքն շատ մեզ համար քաղցր էր։ Մենք այդպիսի հոտերի սիրահար չենք, կարճ ասեմ, բայց այստեղ նշել եմ, այս պրոբնիկի արտիկուլն է 3414, կարող եք պատվիրել, ծանոթանալ նախապես, միգուցե ձեզ այդպիսի հոտեր դուր են գալիս, մենք չհավանեցինք, տարողությունը ինչքան է, 100 մլ է կարծեմ, թե 95 մլ է, համարյա 100 մլ։ Մի խոսքով, կարող եք փորձել նորույթը, մենք փորձեցինք ու չհավանեցինք, չենք պատվիրի մեզ համար, քանի որ մերը չէր։ Օй, վերցրել եմ այսպիսի կայալ, տեսեք, ինչ էլ զմրսված է։ Այստեղ կայալի էջն էլ եմ նշել ձեզ համար, որ ցույց տամ, քանի որ ուներ, սա է, չէ՞։ Հա, ջրակայուն է ինքը, waterproof, շատ լավ գին ունի, խնդրում եմ, հատ գինը նայեք, ու նաև այստեղ տարբեր գույներ, քանի որ առջևում գարուն է, առջևում չէ, արդեն գարուն է, իսկ առջևում ամառ է, բնականաբար գույների սիրահարները կգնահատեն այս փաստը։ Իր մեջ ունի նաև վարդի և նուշի յուղեր, այսինքն ունի նաև հոգ տանող, հա, հատկություն։ Ի սկզբանե ուզում էի սա պատվիրել, բայց հետո փոշմանեցի, քանի որ իրանց հիմնականում ինչքան վերցրել եմ, չեմ քսել։ Եկեք մի րոպե բացեմ։ Մի հատ խնդրում եմ նայեք, թե ոնց է, ամբողջությամբ ցելոֆան է, եթե նկատում եք, հիմա պետք է ճիշտ բացել, որպեսզի գործընթացը շատ չերկարի ու արագ բացվի։ Հիմա փորձեմ։ Ամենահաճելի պահը։ Այսպիսի փաթեթավորումները բնականաբար երաշխիք են, որ ձեզանից առաջ ոչ մեկ ձեր մատիտը չի վերցրել, ձեր կրեմը չի բացել, չի օգտագործել, ինչն ամենավատն է, ու նորից չի գնացել վաճառքի, հա։ Լավ, եկեք անջատեմ, բացեմ ու փորձենք։ Ահա, որ ճիշտ եք բացում, տեղը գտնում եք, գործընթացը ահագին արագանում է։ Լավ, այս մնացածը հետո կբացեմ, եկեք արտիկուլը 5974, վերցրել եմ սևը, ույ, այսպես, եկեք, օ, ինչի լավ հաստ սիրուն քսեց, նույնիսկ չափից ավելի շատ ուզում հասկանալ, բա որ վերջանը ոնց է լինելու, ոնց է բացվելու, թե այսքանն է, ինչքան կա, կա։ Ով է օգտագործել, երեխեք ջան, հələ մի հատ օգնեք, ուզում եմ հասկանալ, այս պոչի հատվածում ինչ է։ Մի րոպե։ Մինչև ոչինչ էլ չկա պոչի հատվածում, հասկանում, բայց ոչ բարձրանում է, ոչ, չեմ հասկանում, երևի թե հենց այսքանն է, հա։ Իրոք, ինչ, մի տեսակ տխուր է, բայց հաշվի առնելով այն փաստը, որ ես շատ քիչ եմ քսում, բավականին երկար կօգտագործեմ, բայց տեսեք, ինչ լավ հավես քսում եմ։ 5974, եթե կհետաքրքրի, եթե ինչ-որ ձև կա իրան բացել օգտագործելը, խնդրում եմ գրեք մեկնաբանություններում, ես չգտա այդ ձևը։ Եվ անցնելով առաջ Oxology այս լվացվելու գելն ենք վերցրել, ինչի մասին շատ եմ խոսել, շատ երկար չեմ խոսի, 3673 է արտիկուլը, եթե ինչ-որ մեկին կհետաքրքրի, վերցրել եմ այսպիսի ձեռքի կրեմներ ալոեյով, չէ, սա ոտքի է, ոտքի, ձեռքի, այսպես շատ էկոնոմնի տարբերակ է, 100 մլ, կա շիի յուղով, մեղրամոմով, պանտենոլով և ալոեյով։ Այս երկուսը ոտքի կրեմ են, այս երկուսը ձեռքի կրեմ։ Ահա։ Վերցրել եմ նաև, մուրմուրը շատ էի հավանել, ձեռքի կրեմներն էի վերցրել, հեսա մոտերքում է ցույց տամ ձեզ, շատ անուշ են, շատ հավանեցի ամբողջը, և սա, և սա, տեսեք, բոլորը վերջացել են, և նաև իրա սևը, սևն էլ այստեղ միտեղ պիտի լինի, լավ, դրա վրա ժամանակ չծախսենք, որոշեցի վերցնել նաև այս դեզադորանտները։ Իրականում ես մտածում եմ, որ իրանք ընդամենը դեզադորանտներ են, բայց այստեղ կարդում, տեսեք, չեմ տեսնում դա, բայց կայքում կարդացի, որ ինքը հակաքրտինքային էֆեկտ ունի։ Մինչ այդ ես մտածում եմ, որ իրանք հակաքրտինքային, հա, տեսեք, հեսա այստեղ գրված է հայերենի վրա, ցողաշիթ հոտազերծիչ կանանց համար, ծավալը 75 մլ, թեև ունեինք, բայց որոշեցինք փորձել, շատ անուշն է, աղջիկները շատ գնահատեցին, շատ սիրեցին, շատ թիթիզ պուպուշ հոտ ունի, 35-22 է կոդը, եթե կհետաքրքրի, փաստորեն իրանք հոտազերծիչ էֆեկտ ունեն, չնայած չափը փոքր է, արագ կսպառի, բայց ոչինչ, կուրախանանք, մի քիչ-քիչ, բայց կուրախանանք։ Լա կրեմ շարքի իմ ամենասիրելին է, բայց սրանք ինձ համար չեն, վերցրել եմ դեղցով եւ նուշով տարբերակները աղջիկուները կարող եմ ասել ֆիքս է 35 36 եւ 35 39 սպիտակուցային լավագույն գելերը, որոնք ես չեմ դադարում, որոնցով ես չեմ դադարում հիանալ ու սիրել։ Ուրեմն Love շարքից վերցրել եմ այսպիսի շամպուն եւ բալզամ, մասկա բալզամ ազրի համար, ասեմ, որ այս շարքը իր մեջ պարունակում է լանոլին, հա, լանոլին, ճիշտ եմ ասում, լանոլինը դա ոչխարի բրդից ստացված ինչ որ միջոց է, որը փափկություն է տալիս մազերին, աղջիկները 400 ml բավականին լավ գնում է, աղջիկների մազերին դեպ շատ լավ գնում է, 27 31, 27 32, կնշեմ նաեւ այդ փաստը, որ բալզամը ավելի փոքր է, որը ես այդպիսի տարբերակները սիրում եմ, քանի որ իրանք տրամաբանորեն կավարտվեն միաժամանակ եւ կարիք չլինի բալզամը անկապ դեն շպրտել, քանի որ ես սիրում եմ բալզամները եւ շամպուները, որպեսզի նույնը լինեն, հա, բայց միշտ չի որ ուզում ես հետո նույնը նորից պատվիրել։ Վերցրել եմ Սոյուն շարքի բերգամոտով եւ ֆրեզիայով իմ սիրելի ամանի հեղուկը, սա պահեստային կգնա, արտիկուլը 335, շատ եմ սիրում ու հավանում եմ նաեւ մի րոպե, այն փաստը, որ ինքը այսպես գլխիկ ունի, եւ վերցրել եմ այս անգամ ներոլիով եւ հիբիսկուսով, ուզում եմ հոտը հիշել իրականում, մի րոպե, շատ լավն է, հիբիսկուսով այս լվացքի կոնդիցիոները 30 լվացքի համար նախատեսած, սրա արտիկուլն էլ ասեմ ֆիքս է, 317-ին ֆավորիտներից է, շատ եմ սիրում ու նկատում եք, որ բավականին հաճախակի էլ վերցնում եմ։ Ուրեմն, այստեղ տեսնում եք էլի իմ սիրելի պրոդուկտներից մեկը, որ հիմա փորձեմ բացել ու ձեզ ցույց տալ, ախր այնպես են զմռսում, պետք է մասնագետ լինես, որ ֆիքս է 3844, այստեղ մոտերքում մկրատ ունեմ, երևի մկրատով բացեմ, Իսի բացում եմ ուղղակի ցույց տամ, եթե գերազանցիկ եք, ապա տեսել եք, ես իրան շատ հաճախ ցույց եմ տալիս եւ գնումներիս մեջ եւ դատարկ տարաներից մեջ, քանի որ իմ ամենասիրելի պրոդուկտներից մեկն է դարձել օգտագործման օրվանից ի վեր, ինչ վերցրել եմ, սիրահարվել եմ, այստեղ շատ սիրուն էսպես բացվում է, ասեմ, թակը տանձեռոցիկ է նրանց համար, ովքեր որ հիմա փորձում ակուրատնի բացել, թակը տանձեռոցիկ է լվացքի համար, լավ, ակուրատնի բացելը չի ստացվի։ Ոյ, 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 ես ինչ արեցի։ Անպայման ուզում եմ բացել, սին բացել չստացվեց, կներեք, ու ցույց տալ, այսպիսի թակարդ անձեռոցիկներ են։ Ուզում եմ այսպես բացել, ձեզ չափը ցույց տալ։ Ընդամենը ավելացնում եք լվացքին, եւ եթե լվացքի մեջ կան տարատեսակ գույներով շորեր, ընդամենը ինքը այն գույները, որը պիտի շորերը տային մեկը մյուսին, ինքը հերոսաբար կվերցնի իր վրա։ Այսպես տեղավորեմ, տանեմ։ Ահա։ 20 հատ է իր մեջ պարունակում մեկ տուփը, շատ լավ աշխատում է, գերազանց աշխատում է եւ մինչեւ իրանց օգտագործելը չէի պատկերացնում, թե ինչպես են երբեմն առաջին հայացքից այն շորերը, որոնք թվում է թե գույն չեն տալիս, ինչպես կարող են գույն տալ եւ դա անել շատ աննկատ, բայց հիմա ունեմ այս գեղեցկուհուն եւ այդպիսի խնդիր այլևս չունենք, 3844 արտիկուլը։ Ահա, անցնենք առաջ։ Այստեղ ուզում եմ ցույց տալ ձեզ դեմքի խնամքի այս միջոցները, անկեղծ ասած, պիտի ասեմ, տեսել էի, որ կա կատալոգում, բայց երբեք չեմ վերցրել, չեմ օգտագործել ու նկատեցի, որ իր մեջ կա լամինարի։ Լամինարին դա ջրիմուռ է, որն աճում է հիմնականում եւ ունի յոդի շատ բարձր պարունակություն ու բացահայտ ունի նաեւ A, E վիտամիններ։ Մի խոսքով շատ լավ շարք է, ես ինքս ինձ համար բացահայտում է 14004 եւ 14003 50 մլ գիշերային եւ ցերեկային տարբերակներն են։ Չեմ բացի, քանի որ պատվեր է, տեսեք, սիրուն զմռսված, թող բացի այն մարդն, ով պատվիրել է եւ հաճույք ստանա։ Բայց ինձ համար բացահայտում էր ու բաղադրությունը կարդալով հասկացա, որ կարգին կրեմ է, որին ես անգամ ուշադրություն չէի դարձրել։ Վերցրել եմ այսպիսի սալֆետկա, չգիտեմ, ունիվերսալ սալֆետկա է, նման անձեռոցիկները 11031, երբեք շատ չեն լինում, ինքը 75% զեղչերի մեջ էր, լավ գիներ առաջարկում, ինչու չվերցնել։ Եվ 75% զեղչերի մեջ էր հայտնվել նաև այս գեղեցկուհին։ Վերցրել եմ 4 հատ, բոլորը չեմ բացել, բայց բացել եմ, բոլորը ստուգել եմ, 4 հատ վերցրել եմ, ըստ երևույթին էլի կվերցնեմ, քանի որ շատ-շատ սիրեցի։ Ինքը ճենապակի է։ Խնդրում եմ մի հատ նայեք, չափը իդեալական է, ինչպես ես էի ուզում։ Անկեղծ ասած, երկար ժամանակ ման էի գալիս այնպիսի միջոց, կերամիկական այսպիսի ամաններ, որոնց մեջ կարելի է, որոնց մեջ տաք ուտեստներ կարելի է մատուցել։ Համար բացահայտում եմ արել, որ նման միջոցները հիմնականում այն միջոցները, որոնք բավականին էժան են եւ առկա են խանութներում, եւ նույնիսկ շատ ժամանակ ոչ այդքան էժանները պատրաստում են այնպիսի նյութերից, որոնք իրենց մեջ ունեն թունանյութեր եւ տաքի հետ փոխազդեցությունից ակտիվանում են այդ թունանյութերը եւ բնականաբար անցնում են մեր օրգանիզմ։ Ինչ իմացել էի այդ մասին, ուղղակի քուն դաթան կորցրել էի ու ման էի գալիս ինչ-որ միջոց, որպեսզի լիներ բնական միջոցներից, լիներ հարմար, քանի որ ուզում էի ամենօրյա օգտագործման համար։ Կավի տարբերակներն էի նախ, կավի տարբերակների մասին մտածեցի, բայց կավի տարբերակները շատ ձեռքով պատրաստվածները հատկապես հատի համար 10,000 դրամ էին ուզում, որ ես պատրաստ չէի վճարել, չէի ուզում, ուզում էի որ լավ լինի, բայց ոչ այդքան վճարել։ Եվ շատ ուրախացա, երբ տեսա, որ այս ճենապակյա սալատնիցաները հայտնվել են մեր 75% զեղչերի մեջ։ Անկեղծ ասած, մինչև այդ չէի էլ նկատել, չէի էլ նայել, չէի էլ տեսել։ Պիտի անկեղծ խոստովանեմ ու չէի դիտարկել, բայց իրա բաժակն ու բաժակը ափսեով վերցրել էի, երևի թե կհիշեք իմ մի քանի գնում առաջ որը շատ-շատ սիրում եմ, իմ անբաժան մասն է առավոտվա, սուրճ ես դրանով եմ անպայման խմում։ Մի խոսքով վերցրել եմ սրանից 4 հատ եւ 3 հատ էլ այս պահին զամբյուղիս մեջ կա, երևի թե էլի կպատվիրեմ ու կվայելեմ։ Այսպես, եթե, հա, եկեք արտիկոլը ձեզ ցույց տամ, չգիտեմ, կլինի առկա թե չէ, 910 542, բայց հենց տեսնեք առկա, անպայման առանց վարանելու վերցրեք, այստեղ չափերն էլ ասեմ, որպեսզի պատկերացնեք, դիամետրը 15 սանտիմետր, բարձրությունը 6,8։ Մեզ համար իդեալական չափ է, իմ ափսեները հիմնականում հենց այս չափով են լինում։ Մի խոսքով, սա այսպես, այստեղ ինչ մնաց, այստեղ մնաց այսպիսի, հասկացաք ինչ, լավ չեմ կարողանում հայերեն համարժեք հիշել, 9974 է արտիկուլը, տուփի մեջ 3 հատ է։ Այստեղ ինչ մնաց, մնաց այս սիրունները, որոշեցի այս անգամ վերցնել այս տարբերակներից, քանի որ այն նորույթներ կհիշեք նախորդ գնումներից մեջ նորույթներից այնքան էի վերցել, որ մի խոսքով չափն անցել էի ու վերցեցի նաև սա, հա, այստեղ տեսեք թաքնվել են նաև այս երկուսը, այս էլ նայենք ու վերջ, անցնենք առաջ։ Ուրեմն այսպիսի միջոց մետաղական մակերեսները մաքրելու համար նախորդ պատվիրածը ինձ չպահեցի, նվիրեցի, սա վերցրել եմ արդեն ինձ համար 358 է կոդը, շատ լավ միջոց է, իր մասին շատ-շատ եմ խոսել ու ընդհանրապես նման կաթսաների համար եւ սպասքի համար, ասենք թասերի եւ այլն, ինքը ուղղակի իդեալական է, եղածներից լավագույնը։ Հանգիստ վերցրեք։ Եվ վերցրել եմ այսպիսի կերատինային կոմպլեքսով, ուլտրամանուշակագույն ճառագայթներից պաշտպանող, այսպիսի ջերմապաշտպան միջոց մազերի համար 13, ոյ, 10355, 100 մլ է հոտը, արդեն փորձարկել եմ, գիտեք, հոտերը ինձ համար շատ կարևոր են, շատ լավն է, վերցրել եմ աղջիկների համար, քանի որ մազերը շատ երկար են եւ չորացնելուց երբեմն օգտագործում ենք նաև մեր սանր հարթուկները, կհիշեք, որ ես նվեր էի ստացել եւ որպեսզի մազերը չվնասվեն, այսպիսի միջոց եմ վերցրել եւ վերցրել եմ այսպիսի սպրեյ, վերջին անգամ այս սպրեյից չգիտեմ երբ էի վերցրել, եւ 1 տարի առաջ, համարյա 1 տարի օգտագործել եմ։ Ես սրանով հիմնականում միայն ապակիներն եմ մաքրում, երբեմն նաև կարող եմ ինչ-որ մակերեսներ մաքրել, շատ լավն է, շատ սիրում եմ։ 348 է արտիկուլը, էս էլ վсё, 500 մլ, մի տարի կօգտագործեմ ու արդեն նորից նույնիսկ կպատվիրեմ 1 տարի հետո։ Այսքան երեխեք ջան, կարծես թե ոչ մեկին չմոռացա, ոչինչ չմոռացա, ամեն ինչ ձեզ ցույց տվեցի, ձեզ էլ շնորհակալություն, որ համբերատար նայեցիք մինչև վերջ, լավ եղեք, բոլորիդ մաղթում եմ հաճելի գնումներ եւ հիշեք, որ բոլոր օգտակար համարները գտնվում են վիդեոյի ներքևում, իմ կոնտակտները եւս։ Պաչիկներ, մինչ հաջորդ գնումներ։